Հարգելի տիկին Թանդելյան, ազգային ժողովի մեծարգող պատգամավորներ, հարգարժան զեկուցողներ, պարոն նախար, հիմնականում իմ հարցերը ավելի շատ բովանդակությանն են վերաբերում, եւ ստայդեմ ես դրանք կհասցեագրեմ մեր մյուս զեկուցողներին, բայց այստեղ մի տեխնիկական հարց կա, որ կարծում եմ պիտի ձեզ ուղեմ։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի բյուջեն այս տարի կառավարության կառուցվածքի փոփոխություններից հետո ներառված է վարչապետի աշխատակազմում եւ 1% կոչվում է հայրենադարձության ծրագիր 505 միլիոն դրամ։ Այնտեղ ես կակնկալեի տեսնել կոնկրետ միջոցառումների ցանկը, այսինքն մենք պիտի հասկանանք, թե ինչն ենք հաստատում, եւ ըստ այդմ ակնկալում էի տեսնել ոչ թե մեկ թիվ եւ մեկ տող, այլ ինչպես մյուս բոլոր ոլորտները մանրամասն կերպով տեղադրված էին այդում, եւ ի վերջո խոսքը միջոցառումների մի ամբողջ շարքի մասին է, որը վստահաբար պարոն Սինանյանը կներկասնես, ուզում եմ հասկանալ ինչն է պատճառը, որ մեկ տողով է գնացել եւ մեկ թիվ է ընդամենը ներառված։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, իհարկե պատճառը իրականում կարծում եմ տեխնիկական է, որովհետև ձևավորման փուլում է գտնվում եւ մենք ըստ էության նախագիծը ներկայացնելուց հետո ունեցել ենք որոշակի հայտ, եթե հուշարձություն եք դարձնում, մենք մի փոքր ավելի գումար քիչ նախատեսված, քան թե հայտն է եղել, որը կքննարկվի եւ ենթադրաբար իր արտացոլումը կգտնի բյուջեում, նախատեսել այնքան գումար, ինչքան որ 2019 թվականի համար է եղել, զուտ պահպանելու համար այդ տողը, այսպես ասած, իսկ մնացածը բովանդակային առումով թե ինչ մանրամասնությամբ ներկայացվի, ենթադրում եմ, որ այն քննարկումները, որոնք կամ եղել են կամ կլինեն գլխադասային հանձնաժողովում, կապված նաև հնարավոր արդյունքային ցուցանիշների հետ, իրենց արտացոլումը կգտնեն բյուջեի նախագծում հաջորդ փուլերում, երբ որ դրամշակման նպատակով կվերադարձվի կառավարությանը։ Ես հասկանում եմ իրականում, որ ասում եք տեխնիկական, հա, ձևավորման փուլում, բայց ուզում եմ հստակ արձանագրենք, որ տեսեք, այս ամբողջ փաթեթը վերաբերում իմ հարցերն են, որոնք վերաբերում են մյուս ոլորտներին, որովհետև ես ծանոթ եմ միջոցառումների ցանկին, այսինքն ես հարցադրումներ եմ հնչեցնելու բովանդակության հետ կապված, եւ կոնկրետ այս տեխնիկական բաց թողման հետևանքով ես ինքս չեմ կարողացել ուղղակի ծանոթանալ բովանդակության եւ միջոցառումների ցանկին։ Հույս ունեմ, որ ուղղակի հաջորդ անգամ կխուսափենք, հա, շատ ավելի մանրամասն տեղ կգտնի նաեւ վարչապետի աշխատակազմի մեջ ներգրաված ոլորտների միջոցառումների ցանկը, իսկ մնացածը կարծում եմ արդեն պարոն Սինանյանի հետ խնդրեմ, եթե հարցականք ունեք։ Ահա, եւ ես ուզում եի հարցնել, դուք նկատի ունեք 505 միլիոնից ավելի թիվ պիտի տով եղել է 765 միլիոն դրամ, կքննարկենք ըստ դրա ինչը որ կհիմնավորվի եւ ինչի անհրաժեշտությունը որ կգտնվի նպատակը արմար տեղավորել այս բյուջեի նախագծում, եւ նաեւ ինչ արդյունքային ցուցանիշներ որ կակնկալվի, դրանք բոլորը կարտացոլվում են բյուջեում զուտ տեխնիկական պատճառով, ինչպես ես արդեն սկզբում ասացի, ինքը ուղղակի ներառված չի, թիվը պահպանված այնքան, ինչքան 2019 թվականի հաշվի առնելով 19 թվականի վերաբաշխումը, որտեղ ինչ որ մի մաս ծրագրերից տեղափոխված ա եղել կրթության գիտության նախարարության իրականացման տիրույթ, սա ես պետք է ուղղակի իրան վերաբերվենք որպես անցումային ժամանակահատվածի իրավիճակ, բայց դա չի նշանակում, որ ինքը չի կարող բովանդակային քննարկման առարկա դառնալ, եւ ինչպես մնացած բոլոր միջոցառումների դեպքում գլխադասային հանձնաժողովի հետ նաև հստակեցնել են արդյունքային ցուցանիշները եւ կատարողական հիմնական ցուցանիշները, որոնք ենթադրում են, որ հետո հնարություն կտան դատողություն անել արդյունավետության վերաբերյալ այդ ծրագրերի։ Մենք դա կանենք ընդհանրապես արդեն, երբ որ հերթական լրամշակման ժամանակ իրավասություն կունենանք անելու։ Շնորհակալ եմ։